Ողջունեմ ձեզ, սիրելի իմ քույրեղբայրներ, այս ուշ ժամին կուզեմ ձեզ կրկին անգամ մաղթել խաղաղություն Քրիստոսով։ Մենք շարունակում ենք մեր տիրոշ ծառայությունները և այսօր պատրաստ ենք արդեն երկրորդ թվարկումն անել մեր հրաշալի նոր ծրագրի, որը կոչվում է «Խոսիր, Միլլեր իր թող Տերը փառավորվի»։ Գիտեք, ես արդեն ասել եմ, որ երեք կերպով կարող ենք մենք այն իրականացնել։ Առաջին կերպը այն է, որ դուք կարող եք պարզապես ինքներդ նկարահանվել, ուղարկել և ես այն կպատրաստեմ։ Երկրորդ կերպն այն է, որ դուք կարող եք ձայնը միայն ձեր ձայնագրել և ես կգտնեմ ինչ կերպ դա վերարտադրել և հանրացնել։ Եվ երրորդ կերպն էլ այն է, որ պարզապես դուք ուղարկում եք ձեր նյութերը, ես ինքս այն պատրաստում եմ։ Հիմա մենք կլսենք ուրեմն վկայություն, որը որ հենց առաջի կերպով է, որ մեր ուրեմն քույրը, Մարինե քույրը ուրեմն նկարահանել է, ինքն էլ հենց վկայել է և հիմա դուք կլսեք հրաշալի վկայությունը։ Ընտանիք, որ ապրում է Մոսկվայում և տեսել է տիրոջ հրաշքները և ուզում է բաժնեկից լինել ձեզ հետ այդ մեծ ուրախությամբ, ինչ որ իրենք են վայելում տիրոջ գրքի մեջ։ Թող Տերը օրհնի ձեզ և ձեր սրտերը բաց անեք այս վկայությունը լսելուց տիրոջ ներկայությունը զգալու համար։ Չույն սիրելի քույրեր եղբայրներ, Աստված օրհնի յուրաքանչյուրիդ, ովքեր հիմա լսում են ինձ և դիտում են և բոլոր նրանց, ովքեր որ չեն դիտում։ Նախ ներկայանամ, ասեմ, որ իմ անունը Նարին է և ես հավատացյալ եմ ու հաջողվում եմ Մոսկվայի աղոթքի տուն ավետարանական եկեղեցին։ Չնայած նրան, որ մենք դեռևս շատ երկար ժամանակ, կարճ ժամանակ է, որ հոգևոր կյանք ունենք, բայց միևնույն է, Աստված այս կարճ ժամանակամիջոցում իմ և իմ ընտանիքի կյանքում գործել է բազում հրաշքներ, որոնցից մեկը ուզում եմ հիմա ձեզ վկայել։ Ասեմ ապաշխարությունից, ասեմ, որ ես և իմ ամուսինը ծնվել ենք ոչ հոգևոր ընտանիքներում և ոչ հավատացյալ ընտանիքներում ու չենք ճանաչում Աստծուն ու չգիտենք Աստուխոսն ու խրատը, բայց ինչպես բոլոր քրիստոնյան մարդիկ, քրիստոնյաները մենք նույնպես ունենք Աստծո հանդեպ մեծ հավատք ու հաճախում ենք առաքելական եկեղեցի, հավատքովում ենք վարում, աղոթում ենք տիրոջը, բայց չենք ճանաչում տիրոջ հրաշքները։ Ու ասեմ, որ ես ինքս իմ մասին կարող եմ ասել, որ ես երբևէ չեմ նախկինում, երբևէ չեմ կարդացել Աստված շունչը ու չէի ճանաչում տիրոջ խոսքը ու շատ հետևաբար շատ մեղքեր ինձ համար անհասկանալի էր ու շատ մեղքեր ես ուղղակի չէի հասկանում, չգիտեի մեղքերի մասին, կարծում եմ, որ ես սպանում եմ Աստված պատվիրանները ու դրանով արդեն ես իսկ մաքուր եմ ու մեղավոր չեմ, չգիտեի ապաշխարության խորհրդի մասին, չգիտեի, որ մենք կարող ենք ես Հիսուսի խաչի խորհուրդը, որ Աստված ինչ հրաշք է գործել ինձ համար, ինչեր է արել, ինչպես է բարձրացրել խաչը, որպեսզի մենք ազատ լինենք մեղքից, բայց ոմահից, Փառք Տիրոջը դրա համար ես գոհանում եմ Տիրոջից իմ ամբողջ կյանքում ու ամեն օր, ու այդ ժամանակ մինչև ապաշխարել է ինձ համար կայն բազում մեղքերը, որ ես կործում եմ ես և գտնվում եմ այդ մեղքերի մեջ, դրանից հետո օրինակ պամպասել է, ես կարող էի պամպասել կորոզանալ, ես կարող էի վատապարտել մարդկանց թատել, հատկապես բոլոր նրանց, ովքեր որ իմ հանդեպ ինչ-որ անօրինաբար են վարվում, կամ կարող էի կարծել, որ ես կարող եմ վերջխնդրել լինել մարդկանցից, կարող եմ կարծում էի, որ իմ փորձությունների փորձային իրավիճակված բարդ իրավիճակների մեջ, որ ես գտնվում էի, ես կարող եմ մեղադրել մարդկանց, փնտրել մեղավորներ մարդկանց մեջ, ինչու՞ չէ, նաև կարող է մեղադրել Աստծուն, կարծելով, որ ես ինչ-որ մեղք եմ փորձել Աստծո հանդեպ ու Աստված ինձ պատժում է։ Փառք Տիրոջը, որ Աստված մեր կյանքում գործեց իր ողորմությամբ, գործեց մեծ հրաշք ու մենք մեր ընտանիքով տեղափոխվեցինք Մոսկվա։ Ու հենց Մոսկվա տեղափոխվելուց հենց առաջին սկզբի օրերից մենք Աստծո հրաշքով հանդիպեցինք մեր հովի ընտանիքին, ճանաչելով մեր հովին ու շատ արագ հաթարնալով հարազատ մարդիկ, մենք սկսեցինք մեծ ուրախությամբ հաճախել եկեղեցի ու ծառայել եկեղեցում։ Չանցավ մի քանի ամիս, մենք իմացանք բարելուր մեր կյանքում, մեր ընտանիքի մեջ արդեն ունենք երկու զավակ ու իմացանք, որ սպասում ենք երրորդ զավակին։ Չնայած որ իմ հղիությունը ընթանում էր որոշակի բարդություններով, բայց այդ խնդիրները կապված են իմ առողջական խնդիրների հետ, քանի որ ես ինքս ունեի որոշակի խնդիրներ, բայց այդ ամբողջ ընթացքում հովի ընտանիքը եկեղեցու անդամներից միասին աղոթում են ինձ և իմ բալիկի համար
Եվ ես հավատքով հավատում եմ, որ Աստված ինձ հետ է ու երբեք չի թողնի ինձ, թեկուզ ինչ դժվարություն որ պատահի։ Շուտով եկավ այն երկար սպասված ու եժանիկ օրը, երբ որ իմ աղջիկ, մեր աղջիկը ծնվեց։ Ու ծննդատանը հենց երկրորդ օրվանից, երբ որ բժիշկները ստուգումներ են անցկացնում երեխաներին, նրանք իմ երեխայի մոտ հայտնաբերեցին սրտի արատ։ Ասացին, որ երեխան ունի շատ լուրջ սրտի արատ ու պետք է շտապ տեղափոխվի վերականգնողական կենտրոն։ Ես փոքրիկի հետ տեղափոխվեցի վերականգնողական կենտրոն, ու այնտեղ ընդունող բժիշկը երեխային չանակեց բուժում անտիբիոտիկներով, շատ սուր անտիբիոտիկներով։ Նա ասաց, որ խնդիրն այն է, որ բացի սրտի արատից երեխայի մոտ կար նաև սուր պնեմոնիա, այսինքն ինֆեկցիա կար երեխայի արյան մեջ, որը հենց ախտանում էր հենց երեխայի հոգերը ու տախանգարում էր սրտի ապակինմանը։ Ու բժիշկուհին ասաց, որ մենք անենք ամեն բան, ինչ որ մեր ձեռքերում է։ 13-որ բուժման կուրսացնելուց հետո անտիբիոտիկներով բժշկուին երեխային կրկին վերջնանք ընդհանրապես սկզբության տակ է երեխան, նրանք վերջնական ախտորոշումը նորից ներկայացրեցին ու ասացին, որ երեխայի մոտ ոչ մի փոփոխություն չկա, ու միակ լուծումը այս խնդրից երեխային տեղափոխումն է վերաբուժական հիվանդանոց, որը նույնպես Մոսկվայում էր։ Դա ասեմ, որ նրանք միանգամից նախապես մեզ ասել են, որ վիրահատությունը երեխայի կյանքին կարող է սպառնալ, քանի որ երեխան շատ թույլ էր ու դկար էր, այդ ամբողջ ընթացքում երեխան սնվում էր միայն շշից էր կաթ ստանում, նաև արհեստական կաթ, ու նրա մոտ ոչ մի դրական փոփոխություն չկար, երեխան շատ դկար էր ու թույլ էր ու քաշ էր կորցրել։ Նրանք ասացին, որ դրանք իրենք այլևս իրեն ձեռքերում ոչ մի հնարավորություն չկա, նրանք ուղղակի պետք է տեղափոխեն երեխային։ Եվ մենք ասեմ, որ ժամանակ, երբ որ բժիշկները ուղղակի հույս չեն տալիս, մեզ ասում են, որ չկա ոչ մի հույս, չկա ոչ մի փոփոխություն, ես երբևէ չէի դկարանում ու ես չէի հուսահատվում ու ասում էի, չնայես որ շատ դժվար էր, չնայես որ հուզումներով լի էր այդ օրերը, բայց ես մի բան գիտեի այդ ժամանակատվածում, որ Աստված ինձ հետ է ու շարունակում էի աղոթել։ Ինձ հետ միասին աղոթում էր մեր հովի ընտանիքը ու ողջ եկեղեցին, անդադար աղոթում էին իմ փոքրիկի բժշկության համար։ Հենց ու հենց տեղափոխվելու, հենց առաջի այդ տեղափոխման օրը, երբ որ տեղափոխության մեքենան եկավ մեր հետևից ու մեզ տեղափոխեցին վիրաբուժական հիվանդանոց, հենց այդ օրը տեղի ունեցավ հրաշք, առաջի հրաշքը, որ Աստված գործեց իմ փոքրիկի կյանքում։ Հենց հիվանդանոցում հասնելով հիվանդանոց, բժիշկը ընդունեց երեխային ու կատարեց բոլոր ստուգումները, ռենտգեն, այնտեղ ուզի, անալիզները երեխայից վերցրեցին ու տվեցին նոր ախտորոշում։ Ի տարբերություն այն նախկին ախտորոշմանը, որով մենք տեղափոխվել ենք նախկին հիվանդանոցից, երեխայի մոտ բժիշկը ասեց, որ չկա սրտի արատ ու չկա պնեմոնիա, այսինքն երեխայի արյունը մաքուր է ու չկա, այլ մեջ չկա ինֆեկցիա։ Ասեմ, որ այդ ախտորոշումը բժիշկների համար շոկ էր, ու նրանք երկչկար չգիտեմ, միգուցե նրանք կյանքում երբևէ նման հրաշքի չեն էլ հանդիպել, բայց իմ և ամուսնու համար դա շատ մեծ ուրախություն էր։ Մենք անմիջապես ուրախությամբ ընդունեցինք այդ լուրը ու մեծ գոհությամբ ու մեծ ուրախությամբ գոհացանք տիրոջից այն հրբժշկության համար, որ դեր է գործել էր մեր փոքրիկի կյանքի մեջ, որ իրապես այդ հրաշքը մենք տեսանք, վկայեղանք այդ հրաշքին մեր փոքրիկի կյանքի մեջ իր բժշկությամբ, Աստծո ողորմությամբ Աստված բժշկեց մեր բալիկին, բայց մենք դեռևս այդ բանը չգիտենք, որ Աստված մեր երեխայի կյանքում պատրաստել է մեկ այլ հրաշքի, և մեր կյանքում մեկ այլ հրաշքի, ես պետք է մենք լսենք, իմանանք։ Դա այն է, որ բժիշկների ախտորոշման մեջ բժիշկը ասաց, որ չնայած երեխայի մոտ չկա սրտի արատ ու չկա ինֆեկցիա, բայց երեխայի սրտից դուրս եկող արյան անոթը, որը գնում էր դեպի թոքեր, այնտեղ անոթի վրա կար 4 մմ-անոց բացվածք, ու այդ դա չնայած շատ լուրջ խնդիր չէր, երեխայի կյանքին վտանգ չէր սպառնում, բայց նրանք երեխային չեն կարող դուրս գրել, քանի դեռ այդ բացվածքը կար, ու ասացին, որ շատ հնարավոր է, որ երեկոյան ընթացքում այդ բացվածքը փակվի ինքնուրույն, ու պետք է սպասել 3 օր։ 3 օր սպասելուց հետո, երբ ես հիվանդանոցի պարկած երեխայի հետ, նրանք կրկին նորից անցկացրեցին ստուգում ու ասացին, որ պասպասքը մնացել է ու չի փակվել, ու իրանք ստիպված են երեխային վիրահատել։ Վիրահատությունն ասել են նրանք, ասացին այսպես էր, որ
Նախ հիվանդանոցը ասացին, որ անվճար հասնում է վիրատություն միայն այն երեխաների, ովքեր որ լինելով ՌԴ քաղաքացի միաժամանակ պետք է ունենային Մոսկվայի գրանցում, իսկ բոլոր նրանց, ովքեր որ չունեն Մոսկվայի գրանցում, նրանք նախ հիվանդանոցը ասում են, որ ասացին, որ մենք չպետք է չենք վերցնում այդպիսի հիվանդներին, կամ էլ վերցնում ենք, ապա այդ դեպքում պետք է վիրատությունը ուղղակի վճարվի վիրատության դիմաց։ Բայց նրանք ասացին, որ մենք նախ հիվանդանոցից, որոնք որ ուղղորդել էր ուղեգրել էր ուղարկել էին այդ հիվանդ իրենց մոտ, ասել են նրանց կեղծ լուրերին հայտնել այն մասին, որ մենք Մոսկվայի քաղաքացի, մենք ՌԴ քաղաքացիներ ենք, բայց ունենք Մոսկվայի գրանցում, չնայած նրանց դա այդպես չէր, մենք չունենք Մոսկվայի գրանցում, չնայած ունենք քաղաքացիություն, բայց ու ստացվեց այնպես, որ ստացվել էր անելանելի իրավիճակ, հիվանդանոցը արդեն երեխային ընդունել էր, ու երեխան գտնվում էր նրանց պատասխանատվության ու վերահսկողության տակ, ու երեխային նրանք ուղղակի չեն կարող դուրս գալ, ու ասացին, որ միակ լուծում է իրավիճակում դա այն է, որ հիվանդանոցը բժշկի գլխավորության պետք է դիմի բարեգործական ֆոնդին, որը գործում է քաղաքում, ու այդ բարեգործական ֆոնդը պետք է ինքը ֆինանսավորի վիրատությունը, քանի որ մենք ինքներս տակում վիրատությունը մեզ գումարների հետ կապված, հատկապես մեզ համար, ու մենք չենք կարող այդ վիրատության դիմաց վճարել սեփական միջոցներով, ու պետք է սպասենք, որպեսզի բարեգործական ֆոնդը, ինքը հիմնադրամը, ինքը ֆինանսավորի վիրատությունը։ Միշտ նախապես մեզ ասեց, որ ցավոք նման դեպքերում ֆոնդը կարող է այդ ֆինանսավորումը ծրծրվել երկար ամիսներ, երեխան կարող է, հնարավոր է, որ պատրաստ լինենք, որ կարող է մենք ամիսներ ստիպված լինենք սպասենք ամիսներ ֆինանսավորումը կատարվելու համար, բայց միևնույն է, մենք ասացինք, մեր թույլտվությունը տվեցինք, ասացինք, որ դիմեք բժշկուն անմիջապես դիմեց բարեգործական ֆոնդին, ու մենք սպասում ենք, որ կգա մի, որ չգիտենք երբ, այսինքն անհայտ էր այդ օրը, բայց մենք հավատում ենք Աստծո հրաշքին ու շարունակում ենք աղոթել, ու մեր հետ միասին նաև մեր հովի ընտանիքը, ու Փարտիրոջը մեր հովի համար, իր ընտանիքի համար, որ ամբողջ ժամանակ մեր կողքին է ու երբեք մեզ չթողեցին, ու մենք անդադ աղոթքների մեջ էինք այդ ողջ ընթացքում, ու եղավ երկրորդ լսեցինք շուտով ընդամենը ֆոնդին դիմելուց հետո, ընդամենը օր ու կես հետո, ընդրում եմ, որ բոլորը ուղղակի լսեք այդ հրաշքը, որ այն ինչ որ պետք է կատարվեր ամիսներ հետո, որ լինում է բոլորը հիմնականում բոլոր դեպքերում այդպես էր պատահում, բոլորի մոտ, մեր մոտ, դատիվ երեխայի մոտ, դա այդ ժամանակը տևեց ընդամենը օր ու կես, ու օր ու կես հետո բժշկուհին եկավ ու հայտնեց մեզ այն, որ տեղի ունեցել հրաշք, ու ֆոնդը ընդամենը օր ու կեսվա ընթացքում ֆինանսավորել է վիրահատությունը, ու երեխային նրանք կարող են ուղղակի արագ վիրահատել, պետք է շտապ վիրահատեն, վիրահատությունը շատ բարձր էր, ու բժիշկը վիրահատեց երեխային, անոթը փակեցին, ու երեխան վիրատությունից հետո անցավ մեկ շաբաթվա բուժման կուրս, ու դրանից հետո մենք երեխայի հետ տեղափոխվեցինք տուն, տեղափոխվեց հետո երեխան անցավ իրակե, որ ժամանակ հետո անցավ նոր կրկնակի ստուգում, ու ասացին, որ եզրակացությունը վերջնական դա է, որ երեխան լիակատար առողջ է, ու լիարժեք առողջ է, տիրոջ ողորմությամբ ու տիրոջ բժշկությամբ։ Ուղղակի ուզում եմ այս հրաշքը վկայությունը իմ կյանքում, մեր կյանքում, իմ ընտանիքի կյանքում, պատահելուց հետո կարող եմ միայն մի խորհուրդ տալ բոլոր նրանց, ովքեր որ գտնվում են տվյալ իրավիճակում, եթե ինձ ձեր ընտանիքում կամ դուք ինքներդ ունեք ինչ-որ հիվանդություն, որին բժիշկները ոչ մի լուծում չեն տալիս, ոչ մի բժշկության հույս չեն տալիս, ասում եմ, որ դա ուղղակի բժշկելի չէ, ամբուժելի հիվանդությունը, երբեք հույսները չկորցնեք Աստծո տիրոջից, երբեք չհուսահատվեք, շարունակեք աղոթել ու խնդրել տիրոջը, Աստված ձեր հետ է, ձեր կողքին է, ու սպասում է ձեր աղոթներին ու ձեր խորը հավատքին, որ 100% անհավատքով դուք խնդրեք տիրոջից ու կստանաք տիրոջ սուրբ բժշկությունը ու ողորմությունը, ու Աստված իր մեծ կթասրտությամբ իր ձեռքը կերկարիցես ու կբժշկիցես ու բոլոր հիվանդներին, ովքեր որ հավատում են ու իրենց հույսը միայն Տերն է ու տիրոջ սուրբ ողորմությունը։ Ուզում եմ, մաղթում եմ բոլորին, որ երբևէ կյանքում չունենաք այնպիսի լուրջ փորձություններ, հիվանդություններ, բայց եթե նույնիսկ այդ փորձությունները գալիս են ուղղակի, հավատացեք Աստծուն ու շարունակեք հավատքով աղոթել ու խնդրել տիրոջից, ու Աստված անպայման կպատասխանի ձեր աղոթներին, Աստված նորից բրկին անգամ օրհնի ձեզ,
ու թող Տիրոջ սիրեսեն ու խաղաղությունը լինի բոլոր ընտանիքներում։ Հաջողություն։